Անցած շաբաթավերջին Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը Թբիլիսիում իր վրացի գործընկեր Իրակլի Ղարիբաշվիլի հետ ստորագրեց ռազմավարական գործընկերության համաձայնագիր, հիշեցնելով, որ Վրաստանը Ադրբեջանի կողմից իրականացվող տարածաշրջանային նախագծերի ամենամեծ շահառուն է։ Քաղաքագետներ նշում են, որ չնայած դրան Ղարիբաշվիլիի կառավարության պահվածքը շատ ցավալի է։ Ցավոք, Վրաստանի վերջին դիրքորոշումը երկար տարիներ ծառայում է Ադրբեջանի հետ երկկողմ հարաբերություններին վնասելուն։ Փորձագետների կարծիքով պաշտոնական Բաքուն պետք է իր դժգոհությունը հայտնի Թբիլիսիին։ Նշենք, որ Վրաստանի վարչապետն ու կառավարությունը հրաժարական են տվել հունվարի 29-ին։ Վրաստանի սահմանադրության համաձայն վարչապետի լիազորությունները դրանում են նրա հրաժարականից անմիջապես հետո, մինչդեռ կառավարությունը շարունակում է կատարել իր պարտականությունները մինչև նոր վարչապետի նշանակումը։ Կառավարության ղեկավարի պարտականությունները դրված են առաջին փոխվարչապետի վրա։ Երկրի բոլոր նախարարները ժամանակավորապես կիրականացնեն իրենց նախարարական լիազորությունները։ Այժմ Վրաստանի խորհրդարանը երկու շաբաթ ունի իր վստահությունը նոր վարչապետին և նրա ներկայացրած կառավարությանը ցույց տալու համար։ Վստահություն ձեռք բերելու համար կառավարությանն անհրաժեշտ է խորհրդարանի առնվազն 76 պատգամավորի աջակցությունը։ Ներկայումս ադրբեջանական հասարակությանը մի քանի կարևոր հարց է հետաքրքրում. ինչ բացասական ազդեցություն կարող ունենա Ղարիբաշվիլիի կողմից Փաշինյանի հետ հրաժարականից մի քանի օր առաջ ստորագրված ռազմավարական գործընկերության համաձայնագիրը Ադրբեջանի համար։ Հայաստանի նկատմամբ արտոնյալ քաղաքականությունը Եվրոպայի և ԱՄՆ-ի պատվերն է։ Ինչպես է Վրաստանում ձևավորվելիք նոր կառավարությունը կյանքի կոչելու նշված համաձայնագիրը և ինչպես կզարգանան Ադրբեջան-Վրաստան հարաբերությունները սրանից հետո։